Բողոքի ակցիայի մեկնարկին միջադեպ արձանագրվեց նախագահի նստավայրի առջև։ Ոստիկանները պատկազմած թույլ չէին տալիս ակցիայի մասնակիցներին անցնել մայթը և մոտենալ նստավայրին։ Ակտիվիստները, ճեղքելով ոստիկանական պատնեշը, մի քանի րոպե փակեցին Բաղրամյան փողոցի երթևեկությունը։ Սկսվեց հրմշտոց, ի վերջո ոստիկանությունը միջանց կբացեց, թույլատրելով մոտենալ Սերժ Սարգսյանի նստավայրին։ Ես ոստիկանները հանդիսանում են հանց աշխարհի պաշտպանները, նրանք սպասում են։ Ես ինքս իմ անունից ասում եմ, իրական մեղավորը ամենաառաջ օղակը այդ նեմեցն է։ Նախագահի նստավայրի առջև բողոքի ակցիայի մասնակիցները հիշեցնում էին, որ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավին Սերժ Սարգսյանը կոչ էր անում քվեարկել Ռուբեն Հայրապետյանի օգտին, ուստի հիմա էլ պետք է երաշխավորի, որ նա պատժվելու է։ Բողոքի երթը շարունակվեց դեպի ազգային ժողով, ապա գլխավոր դատախազություն։ Ֆեյսբուքում ստեղծված նախաձեռնության անդամ Դավիթ Սանասարյանը հայտարարեց, որ դիմելու են ինչպես դատախազության, այնպես էլ խորհրդարանական բոլոր խմբակցություններին Ռուբեն Հայրապետյանին օր առաջ պատգամավորական մանդատից զրկելու հարցը բարձրացրել ծրացնելու պահանջով։ Վահեն մեր խիղճն է, ասում էր Դավիթը, մատնացույց անելով դատախազության շենքը։ Մեր երկրում տեղի ունեցած անարդարությունների երաշխավորողը նաև այս կառույցն է։ Այս քան ժամանակ կեղտի մեջ կորելով մի անգամ իրանք պետք է գիտակցեն, որ հաջորդ նեմեց հաջորդ իրանց հասպանելու։ Եթե այսօր իրանք չանեն, նեմեցը հաջորդ իրանց հասպանելու։ Հայ ազգային կոնգրեսի համակարգող կոնգրեսի խորհրդարանական խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը իր ելույթում ընդգծեց, որ թեև ինքն էլ Հայրապետյանն էլ պատգամավորներ են, բայց նրան չի համարում իր գործընկերը, որովհետև ինչպես Զուրաբյանը ձևակերպեց, Ռուբեն Հայրապետյանը ընտրակեղծիքներով է խորհրդարան սողոսկել։ Չի կարող գործընկեր համարվել մի մարդ, որը ընտրակեղծիքներով սողոսկել է խորհրդարան։ Չի կարող գործընկեր համարվել մի մարդ, որը այս իշխանությունների գործիքն է բռնությունների և ընտրակերտիքների կազմակերպման համար։ Ինչ է, Սերժ Սարգսյանը չի հասկանում, որ ինքը կորցնում է, ասենք, իր պրեստիժը հենց նույն բանակի հրամանատարության շարքերում։ Շատ լավ հասկանում է, բայց ինչի՞ չի կարողանում պատժել Ռուբեն Հայրապետյանին։ Պարզ պատճառով, որտեղ իշխանությունը պահպանել է հենց նրա շնորհիվ, այդպեսի մարդկանց շնորհիվ է պահպանել։ Այսօր Հայաստանում մենք ունենք իշխանություն, որը հաշվետու է ոչ թե ժողովրդի առաջ, այլ Ռուբեն Հայրապետյանի նմանատիպ բոլոր օլիգարխների առաջ։ Բողոքի երթին մասնակցում էին նաև մտավորականներ։ Գրող Վահրամ Մարտիրոսյանը մեծ զրույցում պնդում էր, որ իշխանությունները կամավոր չեն պատժելու մեղավորներին, եթե չլինի հասարակական մեծ ճնշում։ Այն, ինչ երեկ կատարվեց հարսնակարում, այդ վանկարկումները մարդասպանի անունը ճշտելով, հույս ունեմ, որ իշխանությանը ի վեր չոքը հասցնեն այն ուղերձը, որ այդտեղ կար, այն ջերմսերը, որ ժողովուրդը տածում է իրենց հանդեպ, որ հասկանան, թե այդ ժողովուրդը ինչքան ջերմ սիրով է իրենց սիրում։ Յուրաքանչյուրը պետք է պատկերացնի, որ իր հետ կարող է դա պատահել, և ոչ միայն պատկերացնի, այլև կարող է իր հետ պատահել։ Երկիչ Արթուր Իսպիրյանն էլ շեշտում էր, որ սա ոչ առաջին, ոչ էլ վերջին դեպքն է, քանի որ ողջ Հանրապետությունում են տեղի ունենում այսպիսի հանցագործություններ, մինչդեռ համբերության բաժակը լցվել է։ Չգիտեմ, սրանից ավելի վատ արարք հայ-հայի նկատմամբ ես չեմ տեսել, ես չէի պատկերացնում, այսինքն շատ դեպքեր եղել են, բայց այս աստիճանի լքտիություն ու սենց գազանություն ես չէի տեսել։ Եթե ուզում են թիկնազոր ունենան, եթե վախենում են, պետք է թիկնազորը լինի կազմված սովորական ոստիկանության աշխատողներից համազգեստով, ոչ թե ցլիկների նման։
տեսքով, որոնք գազանաբար հարձակվեն ժողովրդի վրա։ Այսօրվա ակցիայի պահանջների մեջ պարբերաբար հնչում էր նաև Հայրապետյանին հեռացնել ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնից։ Երթը կառավարության շենքի առջև ավարտվեց։ Նախաձեռնության անդամները երեկոյան մտադիր են մասնակցել Վահե Ավետյանի հոգեհանգստի արարողությանը։